են այսօր դատվեց այն ընդրակեղծ արարը, որը ձեր փոխարեն քվեարկել էր եւ դուկանեցին նրան 500 000 դրամի չափով։ Արդյոք բավարարված գում եք դուք։ Բավարարված գում եմ այնքանով, որ եթե կոնկրետ այս դեպքում հանցանք է գործվել, գոնե դատարանը այս դեպքում կարողացել է որոշակի ապահովիչ ներկայացնել գումարի չափի ու արդյոք դա իրավաչապես տվյալ պարագայում բավարարում է ինձ, չեմ կարող մեկնաբանել, չեմ ուզում դատարանի վճիռը մեկնաբանել, բայց գոնե այն հանգամանքը, որ երբ քրեորեն պատժելի արարք է կատարվում եւ գոնե օրենսդրական այս մակարդակով, դատական մակարդակով ինչ-որ գնահատական տրվում է, այս պայտության այդքանով բավարարված եմ, որովհետեւ նախկին բազմաթիվ տրախարդություններ ու կերտիկներ եղել են եւ պատիժ չի եղել։ Գոնե այս հանգամանքը կարծում եմ հետայիսում եւ սովորական քաղաքացիներին առավել եւս հանձնաժողովի անդամներին, հատկապես նախարարներին, նախագահներին որոշակի օրենք կարողանա հետ կանգնեցնել քրեորեն պատժելի։